Մարտակերտի շրջանի վարչական տարածքում է հակառակորդի կողմից հրետակոծված զորամասի պահպանության տեղամասը։ Այստեղ հատկապես սահմանամերձ բնակավայրերում հակառակորդի ագրեսիային ծանոթ են, միայն զինատեսակներն են փոխվել։ Կային կանայք, որոնք մի քիչ ընկճված էին, բայց առավել շատ ընդհանուր ժողովրդի մոտ խոճապային որևէ տրամադրություն չկա։ Մանավանդ երեք գիշերը, երբ որ մենք գյուղով անցնում ենք Մադաղեսում, հանդիպել ենք երեխաների, 8-րդ նյուրոդասարանի տղաներ, որոնք դուրս են եկել, և նրանց մոտ ես տեսնում եմ ընդհակառակը, որ նրանց դեմքերը ժպտադեմ են, և նախ նրանք հավատում են զինվորին, երկրորդն էլ այդ տարիքում անգամ տեսնում եմ, որ իրենք էլ են պատրաստ հարկ եղած դեպքում։ Անվտանգությունից մինչև կրթություն, շրջանի սոցիալ-տնտեսական զարգացման հարցերը Հանրապետության նախագահի ուշադրության կենտրոնում են։ Մարտակերտի կենտրոնական փողոցները բարեկարգվում են, ավարտին է մոտենում քաղաքը շուրջօրյա խմելու ջրով ապահովելու ծրագիրը։ 90%-ով ապահովածը, քիչ գործեր ամնում են, ավարտի կհասցնենք շուտով։ Նոր ուսումնականը Մարտակերտի շրջանում աննախադեպ թվով առաջին դասարանցիներով է մեկնարկել, դրանից առաջ դպրոցներում ընթացիկ շինարարական աշխատանքներ են իրականացվել, որակյալ կրթությունն էլ հետևողական աշխատանքի արդյունք են համարում։ Միշտ էլ որակը որպես նշածող ունեցել ենք, միշտ, և այս ուսումնականում ևս մեր նշանաբանն է որակյալ կրթություն ապահովել մատաղ սերնդի դաստիարակության կրթության հարցում։ Գյուղատնտեսական աշխատանքները Մարտակերտի շրջանում շարունակվում են, հակառակորդը նաև սահմանամերձ դաշտերում է սադրանքների դիմում։ Ունեցել ենք երկու դեպք, երբ ականանետով կրակել են, այնտեղ տրակտորեր աշխատում, դա Մադաղեսի և Վարենկաթա գյուղի այդ հատվածում աշխատող տրակտորների վրա է եղել։ Վարչակազմի ղեկավարը վստահեցնում է, Մարտակերտի շրջանի բնականոն կյանքը շարունակվում է, ոչ անցյալում հրադադարի խախտումից առավել մեծ դժվարություններ են այստեղ տեսել։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր